երկրորդ ծիծեռնակաբերդ դարձած երաբլուրում ամեն երագույն մի ընդհատված կյանք է, չիրագործված երազանք ու վաղաժամ մարած ճրակ։ Հայրենիքի ու մեր երեխաների խաղաղ ապագայի համար նահատակված տղաներից մեկն էլ Նարեկ Սարգսակյանն է, մարդ, որ գիտակից կյանքն ու իրեն անմնացորդ նվիրաբերեց բանակին, հոգևորական, որը խաչաձեռքին մինչև վերջ զորավիք եղավ հայ զինվորին ու հայրենի Արցախին։ Իր ողջ գիտակից կյանքում Նարեկը պատվեց երագույն դրոշը եւ այսուհետ երագույնն է պատվելու Նարեկին։ Նարեկը դեռ երեխա էր, երբ սկսեց աճել Շուշիի կանաչ եկեղեցին։ Այդտեղ էլ պատարակների, քրիստոնեական ծեսերի, հետագայում նաև զինված ուժերի հոգևոր առաջնորդի պաշտոնը ստանձնած Վրդանես եպիսկոպոս Աբրահամյանի զրույցների ընթացքում պատերազմում հորը կորցրած տղան գտավ սփոփանքը, ընտրեց ու ուղենշեց իր հետագա ուղին։ Ազնիվ հոգի էր եւ հոգևոր ասպարեզի ճանապարհը ընտրելը իր մանկությունից է գալիս եւ հավատքը արդեն իսկ ձևավորվել է Արցախում պատերազմի հետ զուգահեռ, երբ որ ինքը փոքր ժամանակ անկեղծ ընկեր գալիս եւ աղոթում էր կանաչ ժամում, որպեսզի Արցախ աշխարհում խաղաղություն լինի։ Նա 4 տարեկան էր եւ 3 օր շարունակ մնացել են ապաստարանում հողի տակ, իր հիշողության մեջ դեռևս կար այդ ամենը եւ միշտ իր առաջ խնդիր էր դրել, ինչ որ չափով կարողանալ օգնել հայրենիքին դրա պաշտպանունակության բարձրացմանը։ Գևորգյան հոգևոր ճեմարան ավարտելուց հետո Նարեկ աշխատել է Մայրաթոր Սուրբ Եշմիածնի քրիստոնեական դաստիարակության կենտրոնում, այնուհետև իբրև գնդերեց հոգևոր ծառայությունը իրականացրել բանակում, օրը գիշեր ապրել է հայ զինվորի հոգսերով, անznասողության ու նվիրումի մասին Աստծո պատգամներն ու խոսքն է փոխանցել սամանը պաշտպանող տղաներին։ Չափազանց հոգատար էր, որևէ մեկին աչքից իր աչքից որևէ մեկը չէր վրիպում, եթե կարիք ուներ իր օգնության, եւ այդ իմաստով նաեւ ինքը ծառայություններ բերում նաեւ իր զինվորներին, նվիրյալ, եթե նվիրյալ բառը առասարակ բացատրելու եւ մեկնելու լինեմ, պիտի ասեմ Նարեկ Սարգսակյան, որտեղ ինքը իր տեսակով չափի սահմաններից նույնիսկ դուրս նվիրյալ էր իր գործին, իր առաքելությանը։ Մեր զրույցը տևում էր գիշեր ու ցերեկ, մեր խոսակցությունը անընդհատ էր, մեր խոսակցության թեման չէր վերջանում։ Դժվար է հավատալ, սակայն մեր առջև կանգնած հոգևորականը Դավիթ Ուրարակիր Փաշեյանը ժամանակին կրել է սպայական ամազգեստն ու կապիտանի զինվորական կոչումը։ Ամենը փոխվեց, երբ ճակատագրի բերումով զորամասում հանդիպեց, օրեր ու գիշերներ զրույցի բռնվեց մանկության ընկերոջ Նարեկ Սարգսակյանի հետ։ Նա միշտ տրամադրում էր իր ժամանակը, իր միտքը բոլորին անխտիր, անխտիր եւ անընդհատ ձգտումներ իր քրիստոնեական առաքինության, առաքելության մեջ հնարավորինս գործածել, իրականացնելու աստվածային խոսքը, աստվածաշունչը փորձում էր կյանք դարձնել։ Զորամասերում տարված բարեխիղճ եւ օրինակելի երկարամյաց առաջությունից հետո, ընդունելով Վրդանես Սրբազանի առաջարկը, Նարեկ Սարգսակյանը ստանձնում է զինված ուժերի հոգեոր առաջնորդի օգնականի պաշտոնը։ Նարեկը այն անձներ, որ սիրում էր զինվորին, սիրում էր այս կառույցը, շատ բաներ էր ուզում աներ, երկու ձեռքով կարծես քիչ էր, միշտ էլ մտածում էր օգնության կանչեր այս կամ այն նախաձեռնության համար կամ ծրագիրը իրականացնելու համար։ Այստեղ իր գրասենյակներ, աշխատասենյակը, այստեղ է նստում։ Իմի բերելով Նարեկի մասին հուշերը, Տերյենովքը ասում է, առաջին ու ամենավառ բնորոշիչը, որ գալիս է մտքին, Նարեկի ամենացորդ ու անսահման աշխատասիրությունն էր։ Աշխատասեր ասելը իրոք քիչ է Նարեկի համար, որովհետև միշտ զորով էինք անում այստեղից։ Լավ, ամբողջ օրը ասում ոնց ես դու այստեղ աշխատում, այսինքն 10-ին, 11-ին նույնիսկ ցանգում ասում էին կամ այստեղ էինք, ասում էին դուրս արի, նոր մենք գնանք, էլի այդպես, որ հանկարծ չմնա այստեղ։ Պատերազմի առաջին իսկ օրերին Նարեկը մեկնեց ռազմաճակատ, ապրիլյան քարորիայի նման կրկին կանգնելու իր զինվորների կողքին։ Մեկնեց, չնայած իր պաշտոնե պարտավոր չէր, մեկնեց, որովհետև իբրև Աստծո հավատիկրող պարտավոր էր։ Մենք հայոց երդում ենք տվել, պարտանած խոստում ենք տվել, որ կռվի պահին ու խաղաղորին լսենք խոսքը մեծերին։ Ավետարանական խոսքը կա, ով իր ընկերոջ համար իր կյանքը կզոհի, ուրեմն Աստծո համար կզոհի։ Եվ այդ մտքի ինքը ոչ թե խոսքով առաջնորդվող էր, այլ իր խոսքը գործեր,
եւ այդ առաջնորդող մտքով էլ ինքը գնաց, որովհետեւ գիտեր, որ ամեն վարքյանը կարող է լինել շրջադարձային նաեւ իր կյանքի համար։ Մենք դեր փոքրուց միշտ սիրել ենք աջություն, աջություն, ինչ որ լինի, չենք անդորժի պարտություն։ Ցեղասպանության ժամանակ ամեն տարի ապրիլի 24-ին դեսից ով չի մտածել, որ քիչ են կռվել։ Դա տենց մարդով չի մտածել։ Ու ինչ որտեղ չի ջղայնացել մեր նախնիների վրա։ Ես ամեն անգամ ճիշտ է ընդունել եմ իրան, բայց միայն ժամանակ ջղայնացել եմ, էլի մտքիս խորքում։ Հա ոնց կարելի ասել ես լինել ու կանգնել հետևից ծրակենք, չէ՞։ Ես չեմ ուտում եթե։ Հիմա ավելի մեծ օրեր են, քան ավարայրն ու սարդարապատն։ Իմացեք, ապագայում դուք լինելու եք կենթանի հերոսներ, լեգենդներ ու մեր մասին, ես ամեն ինչի մասին դրվել եմ։ Չէր փորձում խրոխտ խոսել երբեմն, երբեմն երբ որ պետք է լինում նաև դիմում էր այդ ոչինչ, սակայն ամենա ազդեցիկը նրա այդ հանգիստ ոչն էր, երբ որ ժամերով նստում ու զրուցում էր ինչ-որ խմբի հետ և տեսնում ենք, որ լիովին ինչ-որ իրավիճակ է փոխվել տվյալ խմբի մեջ։ Պատերազմի օրերին Նարեկը շրջեց ու եղավ ամենաթեժ կետերում, հանանդ մեջ զրուցելով, ոգևորելով ու անդադար մկրտելով թշնամու հետ կենաց մահու կռիվ տվող զինվորներին։ Բոլորիս պահապան Քրիստոս, որտեղ հասկան մեր այդ պահի վճռական լինելը, որ կյանքն ու մահը այնտեղ ակնթարթ է, ու ուզում էր, որ բոլոր զինվորները մկրտված լինեն, եթե պիտի զոհվեն, գոնե մկրտված լինեն։ Ցավոք, պատերազմի օրերին եղավ այն, ինչը թերևս Նարեկն արդեն զգում էր։ Առաջնագծի զինվորների մոտ շտապող անվախ ոգևորականը լքեց այս աշխարհն ու միացավ հայրենիքի համար իրենց նվիրաբերած հազարավոր տղաներին։ Անընդհատ խոսում էր մահվանից, կարծես զգում էր, որ ինքն էլ պիտի նահատակվի, ասում էր, Նարեկ, չես վախենում մահից, ասում էր, ես հավատա տեր հայր, մահն արդեն հաղթահարել եմ և մահը ինձ համար այլևս արժեք չունի, որովհետև Քրիստոսի համար մեռնելը շահ է։ Եվ իր հենց այդ խոսքն էլ եղավ այն գլխավորը, որ ինքը իսկապես խոսքը գործի վերածելով մահացավ, զոհվեց, նահատակվեց Քրիստոհանուն Քրիստոսի։ Այս շաբաթ լրացավ Նարեկի ծննդյան 33-ամյակը, ցուցաբերած բացառիկ խիզախության և անձնական արիության համար Նարեկ Սարգսակյանը արժանացել է մարտական խաչ առաջին աստիճանի շքանշանի։ Բարձր պարգևը հերոսի կնոջ հանձնեց պաշտպանության նախարարը։ Շնորհակալություն եմ հայտնում։ Իմացեք, որ դուք գտնվում եք պաշտպանության նախարարության ուշադրության կենտրոնում։ Նույն օրը տեղի ունեցավ նաև Նարեկին նվիրված հուշցերեկույթը, որի ընթացքում նրա մտերիմները, ծառայեկիցներն ու պարզապես նրա տեսակը գնահատող ու արժևորող մարդիկ վերհիշեցին գնդերեցի անցած ուղին, նրա մասին հուշերը, որոնցով և ամբողջանում է սրկվագի կերպարը։ Երբ արդեն մենք հետ կդառնանք Ստեփանակերտ, Ջաբրայելից միջև, Ջաբրայելի խաչմերուկից միջև Հադրուց մոտով գնացել ենք։ Ամբողջ ճանապարհին ասես նրան ծառեր ար, ավ կար մի հյութարի նրեր են, ասում Նարեկ մի հատ քաղեն երեսիս համար, չէ ասում, Նարեկ մի հատ քաղեն, չէ, Նարեկ խնդրում եմ մի հատ քաղեմ, էլի ասում, ծառավ եմ, մեռնում եմ, չեմ դիմանում, չէ ասում, գետան Ստեփանակի դես կարար ինչքան ուզես նոր գտան, ասում հակառակորդ էսքան խփում այս մարդկանց, այգիները վնասում ա, մենք էլ մտնենք նոր քաղեն, նոր գողանանք, սա Նարեկի ծառայեղ պատասխանատվությունն էր պատերազմի ժամանակ։ Այդ ժամանակ շատ նեղացա իրանի, բայց հիմա շատ շնորհակալ եմ իր տված դասի համար, իր կյանքով ցույց տված օրինակի համար շնորհակալ եմ իրանից։ Պարտաճանաչ, բծախնդիր ու համար, միաժամանակ նաև պարզ ու անսահման բարի Նարեկը այսօր էլ ապրում է նրան ճանաչած ամեն մեկի հուշերում ու սրտում։ Նրա վարկերպարն ու անցած ուղին այսօր արդեն օրինակ են ոչ միայն բանակի գնդերեսների, այլև հայրենիքի պաշտպանի առաքելությամբ սահմանը հսկող զինվորների համար։ Դու կյանքում առաջին հերթին պիտի ասես, ոչ թե առնես, այսինքն դու ունես մեծ գործ կատարելու, որին եթե հարկ լինի, դու էլ պետքա նվիրվես, հարկնի կարող ես կյանքնի տաս։ Մեր կյանքը հենց այդ սովորությամբ ա, որ արժևորվում ա, կյանքը ինքը հենց իրական ու զողողություն ա, քան թե վայելքա։ Ներսես Սիվանյան, Մնացական Եփրիկյան, Ֆելիքս Շախտոյան, Զինուշ